Բարո քոսյան չստացվի որ ես իրավապահ մարմին չեմ իհարկե որ մեղադրեմ դուքինչ է կարել հատկապես որ դատանի վճիռ չկա բայց միևնույնն է ծեզել ձեր նախկին կուսակիցներին օգործընկերներին տարբեր մեղքերմեջ մեղադրում մեղ են ու բոլորը ամեն մեկը ինչ-որ ձևով արթարանում են ասում եմ ես մեղճ ունեմ ինչ որ արել եմ արդար ե, ստեղ, չկա, է այստեղ խնդրի չկա օրինքի մեջ է եւալ։ Հիմա հարցը առաջանում՝ բայց որ բոլորը ծուրփեք վանկի հավերը ով գողացավ հաջամ ոչ մենք սուրբ չի մարդ են ծնվում են ինքը արդեն սուրբ չի այսպես կսում ապրել ամեն օր ավելի ու ավելի սուրբ լինելու մասին խոսելը անիմաստ է ոչ մենք սուրբ չի բոլորը ունեն իրենց սխալները եւ ես նորից կրկնվում աշխատող մարդն է սխալվում բայց խոսքը այսօր դրա մասին չէ խոսքը այսօր նրա մասին է որ մենք ունենք մի խնդիր։ Մենք ունենք մի խնդիր, մենք ունենք այն խնդիրը, որը որ 5 որ տարի մենք գտնվում ենք մի իրականության մեջ, որի আওնը կարելի դնել կորուսների, պարտությունների, արյան ամոթի, ես էլ եաբացում։ Ամոթի անարժանապատիվ կանքի ժամանակաշրջան եւ մեր խնդիրը այսօր այդ ժամանակաշրջանը կանգնեցնելն է մեր խնդիրը այսօր բոլորին նույնց եմ ասում ովքեր որ պատրաստ են միլում այդ հարցում ներդնել բոլորին հավաքagreeլը իսկ ես հավատացած եմ որ մեր հայացքը իրավողնաշըրը միշտ օրիգ պահելու հատկությունը ժամանակին հստականում է։ այսօր հենց ուղղելու ժամանակն է։ ողնաշարը մեր ուղղելու ժամանակն է։ այսօր հենց ժամանակն է որ մենք կարողանանք զարթնենք, արթնանանք։ եւ թողենք մեր ներքին խردժանքները, թողենք մեր ներքին անհամաձայնությունները։ Թողենք մեր անznaka խնդիրները,principները, այո, նաևprincipները։ Գիտեք, կամիհատ լավ ասացվածք, ասումա ռուսերեն ասեմ, այդ ասացվածք, կասումա "У меня дети, принципы для меня роскошь"։ Հիմա մենք պետականություն ենք կործնում։ Principi должны для нас быть роскошью։ Ասկանումես ըը սա շատ կարևոր պահա էսօր մենք վաղագնին էսենք ցալու եթե ժամանակին էսօր չարդանանք իդեպ այդ ամոթը պարտությունը կորուսները չեն լինի եթե նախ դուք նախինը 10 տարի սխալներ թույլ չտայք որից հետո ժողովուրդը ուղակի կզզվեր նախորդ իշխանություններից եւ կցանկանալ որ առաջ առաջնել Եվ երկրորդ, եթե 2018 թվականին ՀՀԿ-ի խմբակցության падգամավորների մի մասը, այդ թվում եւ ես ցանկ չքվյարկեի Նիկոլ Փաշինյանի օկտին եւ նրան չդարձնեիք վարչապետ։ Հետևաբար չեք ոչմանալ որ քվյարկել եք Փաշինյանի օկտին։ Ես անձամբ քվյարկել եմ իր օկտին եւ դա եղել է քաղաքական որոշում։ Մեր քուսակցությունից, հանրապետական քուսակցությունից 10 հոկի պետք է քվյարկեին։ Եվ դա եղել է կուսակցության որոշում, ես քվեակել եմ իր ոկտեմբերին, եւ դա եղել է կրկնվեմ քաղաքական որոշում։ Բայց այն ինչ որ տեղی ունեցավ ում, դա ինձ համար զարրուելին, որ ազգային ժողովի 58 հոկանոց մեր խմբակցությունը ողրապես լուծարվեց։ Դա ինձ համար զարրուելին։ Եվ հոկտեմբերի 2-ին, երբ որ ազգային ժողով ներխուժեցին մի մեծ դաշմություն ժողովրդի ես ազգային ժողովի նախագահի աշխատասնակում եի իրախնդրանքով իհարկե եւ այսօր ղորձող իշխանության վարչախմբի ղեկավարի հետ ունեցա զրուց անձնական առանցին եւ ես իրան հորդորեցի եւ հարցրեցի, այս ի՞նչ ես անում։ Ինչի՞ ես ժողովրդին մերել ազգային ժողովի շենք։ Ինչի՞ ես նորից այս ամենը անում։ Ինքը պատասխանեց մի բան, ասեց որ տեսնեք իմ մեջքին ժողովուրդ կա կանած։ Իմ պատասխանը շատ ծarz էր, ես ասացի որ եթե մենք չտեսնենք, որ քո մեջքին ժողովուրդ կա կանգնած, դու վարչապետ չեր լինի։ Այսինքն մենք պատրաստ էինք նստածն էինք այդ ալիքը ժողովրդի կամքը կատարեինք բայց ազգային ժողովի լուծարվելը սարքեց թո, տոտալիտար թոտ, ռեժիմի բերում ըհը mm -hmm. եւ բերեց այն խայտարակ ապագային եւ այսօր արդեն ներկային որը Հայաստանի Հանրապետությունը ունի այսօր կարող ենք ասել որ փոշմանել է այդու հանդերձ Ինչից եմ փոշմանում ես։ Որ Ձեր քվեն տվել եք։ Ոչ, քվեն, դա քաղաքական, դա քաղաքական որոշում էր եւ քաղաքական որոշումը պայմանավորված էր ժողրդի այտերված ցանկությունով։ Եվ ժողրդի ցանկությունը պետքերանել։